որոշում է տած։ Մեղմ եմ ասում շատ տահաճել։ Ախենում եմ, ոչ եթերային խոսեմ։ Անմիջապես։ Ընդամենը ախապ չէին թույլ տալի, որպեսի ստորագրեր, որոշումը ստանար։ Որոշումը պետք է ստանա։ Որոշումը կայացվել է, որոշումը ստորագրությամբ ստանա, մի կերպ այդ որոշումը ստանա։ Ինչո՞վ է դա պայմանավորված, որ դուք չհասցնեիք դրսում ասել, որ միասպոտ այնպիսի տպավորություն էր, որ ինչ-որ մենք պետք է տեղեկատվություն փոխանցեինք, չգիտեմ, այդքան զորք էին բերել, բնականաբար որևէ բան հնարավոր չէր այդ տեղաներում, այսպես մի պոլկ զորք էին բերել, մի գունտ զորք էին ընդեղ բերել, առնվազն։ Ուրեմն իրավական ընթացակարգերը միանգամից ասեմ, իրավական բոլոր ընթացակարգերը ապահովվել են, բայց ցանկացած հերոստատիտող, ցանկացած ունկնդիր թող ինքը որոշի, իրավական է այս գործընթացը, թե ոչ։ Եթե կարծում են, որ իրավական է այս գործընթացը, ապա խնդրեմ, արդյունավետությունը թող յուրաքանչյուրը գնահատի, անելու ենք։ Տեսեք, նույն ձևով էստեղ արեցինք, մենք գիտեինք, որ էստեղ մեղմ ասած խնդրահարույց էր, այս բոլոր հնարավոր տարբերակները տվեցինք, կա երաշխավորության տարբերակ, տվեցինք երաշխավորության տարբերակ, կա գրավի տարբերակ, 10 միլիոն և ավել միջնորդեցինք, տնային կալանք կա, բերեցինք փաստաթղթերը, ներկայացրեցինք, որ այո, ազգականները պատրաստ են գալ իր հետ բնակվել, այո, պարտավորվում են բոլոր հնարավոր պարտավորությունները, բոլոր հնարավոր տարբերակները դատարանի սեղանին էին։ Իսկ կալանքը մեկ ամսով գիտեք ինչ տարբերություն երկու ամիսը թե մեկ ամիս, չու մեկ կարող է ասի։ Գերողից վատն է։ Մեր բոլորիս համար իր կյանքը տված երեխայի մայրը կալանավորված է, թե մի ամսով է, թե երկու ամսով է, ինչ տարբերություն։ Եթե որևէ մեկը դրա վրա շեշտադրում չանի, որ գիտեք երկու ամիս չէ, մեկ ամիս, որևէ մեկը դրա վրա խնդրում շեշտադրում չանի։ Պարոն Մելիքյան, նշում եք, որ գործընթացը իրավական չէ, ինչը հանգուցալուծում ակնկալել այս պարագայում, որն է լուծումը։ Շատ լավ գիտեք, եթե գործընթացը իրավական չէ, ապա լուծումներ, իրավական լուծումներ ընդամենը ձևակերպումներ են։ Ես նորից ասեմ, իրավական բոլոր գործիքները օգտագործվում են, չեմ լուզում հիմա խոսել, բողոքարկում ես կում, իհարկե դա արվելու է, բայց ես դրա վրա չէի ուզի շեշտադրել, որովհետև դա ընդամենը երկրորդ կողմն է այս ամենի։ Օրինակ, ինչ էին այդքան զորք բերել, եթե չգիտեին դատարանի որոշումը, եթե չգիտեին դատարանի որոշումը, եթե դատարանը օրինակ որոշում կայացներ տնային կալանք, օրինակ, չնայած դա էլ մեր համար առանձնապես ընդունելի չէր, բայց մենք դրան էլ ենք գնաց, մարդիկ ինչ պետք է անեն, պետք է նորմալ տրամադրությամբ չասեն բարձր, նորմալ տրամադրությամբ գնային, ուրեմն իրենք գիտեին չէ, որ այսպեսի որոշում, ինչ իրավական գործընթաց է։ Պարոն Մելիքյան, ինչ եք կարծում, ժորա չի չորան վրա դատավորի վրա ճնշումներ եղել են։ Հաջորդ հարցը։ Եվ պարոն Մելիքյան, այսօր այն օրն է, երբ 2015 թվականին նախ ես վերադառնալով նախորդ հարցի, դատարաններն են շրջափակելու կոչեր էր անում, հիմա այսօր դատարանները շրջափակելը, եթե քաղաքացին որոշեն դատարանները շրջափակել, ըստ ձեզ իրավապահ համակարգը ինչպես կգործի։ Բոլորովին այլ կերպ, ինչ 2019 թվականին բնականաբար, բայց վերադառնամ ձեր նախորդ հարցին, ինչքան էլ ուզում են ճնշում եղած լինի, թուղթը ստորագրողը մեկ մարդ է, մեկ ձեռք է, և թող որևէ մեկը չմտածի, որ երբևէ որևէ ճնշմամբ ինքը որևէ արդարացումը ունենա, երբևէ, ոչ դատախազն է, ոչ քննիչն է, թուղթը ստորագրողը մեկ մարդ է, թե չես կարող դատավոր աշխատել, գնա ուրիշ բան աշխատի։ Պարոն Մելիքյան, անկախ, եթե չես կարող ճնշումներին դիմագրավել, գնա ուրիշ բան աշխատի, և փայլուն իմացությունը, հրաշալի այսպես գիտելիքներ ունենալը զրո արժեք ունեն, զրո։ Պարոն Մելիքյան, եթե անգամ տեսանելիություն երևում է, որ Աշոտ Փաշինյանը իր ոտքով է գնում նստում մեքենան, դա կարող է առևանգման խոսնել, արդյոք քննիչները հենց դա փորձել։ Գիտեք, հիմա գործի բովանդակության մասին հերթական անգամ չեմ ուզում խոսել, բազմիցս խոսել ենք, չեմ ուզում անդրադառնալ, մեր համուզմամբ այստեղ առևանգման մասին խոսք պարզապես լինել չի կարող։ Պարոն Մելիքյան, անվտանգության աշխատողներ չկան Աշոտ Փաշինյանի պաշտպանում և նրանց այստեղ ինչ-որ մեղադրանք երկուշի ասում են, որ նրանք չեն կարողանում բարձրացնել։ Հիմա գիտեք, նրանք հանցագործության մասին հաղորդում տան, դուք էլ կարծում եք, որ այդ հանցագործության մասին հաղորդումը անվտանգության աշխատողների պատասխանատվության բնականաբար բարձրաստիճան պաշտոնական անձանց ընտանիքի անդամների անվտանգային գործոնները պետք է նրանք հիմա արելի է սրա մասին մտածել, բայց չգիտեմ, պետք է կենտրոնանալ հիմա, դա դրա ժամանակ, հարցում եմ ինչ։ Շնորհակալ եմ։